Բարև բոլորին, ձեր հետ այսպերքն է, և խոսում ենք բարոյականության մասին, մարդկանց մեծ մասը մտածում է ինչ-որ հավերժական և անփոփոխ բանի մասին։ Օրինակ, կան հավերժական աշեքներ, որոնք եկել են վերևից, տրվել են Աստծո կողմից կամ գոյություն ունեն հասարակությունից անկախ։ Բայց եթե նայենք պատմությանը, անմիջապես կտեսնենք, որ այն, ինչը մեկ դարում համարվում էր նորմալ, մյուսում արդեն նկատվում է որպես վայրենություն։ Օրինակ մի ժամանակ նորմալ էր սոհաբերություններ անել հոգիներին կամ աստվածներին։ Այսօր դա միայն սարսափ կպատճառի։ Հանուն ստրուկներ ունենալը համարվում էր բնական, իսկ ստրուկներ նույնիսկ լիարժեք մարդիկ չէին համարվում։ Միջնադարում բարոյականությունը սերտորը կապված էր կրոնի հետ։ Եկեղեցին էր որոշում, թե ինչն է ճիշտ, ինչը մեղք։ Իսկ այսօր կապիտալիստական հասարակությունը մեզ մեջ սերմանում է, որ անձնական հարստությունն ու մրցակցությունը սրբազան են։ Պարզվում է, որ բարոյականությունը երկրքից պարգև չէ, այլ հասարակության արդյունք։ Այն փոխվում է մարդկանց ապրելակերպին, գործողություններին, հարաբերություններին զուգահեռ։ Եվ եթե մենք ուզում ենք հասկանալ բարոյականությունը, պետք է նայենք ոչ թե կրոնական գրքերին, այլ մարդկային հասարակությունների զարգացման պատմությանը։ Ու հիմա միասին կդիտարկենք բարոյականության թեման։ Բաժանորդագրվեք այս պետքալիքին և մենք սկսում ենք։ Բարոյականությունը երբեք ինքնուրույն չի հայտնվում և անշուշտ երկրքից չի ընկնում։ Այն միշտ կապված է այն բանի հետ, թե ինչպես է մարդիկ ապրում, ինչպես է նրանք սնունդ ձեռք բերում, տներ կառուցում, տնային տնտեսություն վարում և ինչպիսի հարաբերություններ ունեն միմյանց հետ։ Ըստ էության, բարոյականությունը հասարակական գիտակցության մի մասն է, այսինքն արտացոլում է այն, թե ինչպիսի հարաբերություններ են ձևավորվում մարդկանց միջև որոշակի դարաշրջանում։ Վերցնենք օրինակ նախնադարյան հասարակությունը։ Այդտեղ բարոյականությունը հիմնված էր կոլեկտիվիզմի վրա, կարելի էր գոյատևել միայն միասին։ Նորմալ էր համարվում ավարը կիսելը, ցեղակցին օգնելը, առաջնորդին հնասանդվելը և ցեղի տապում կատարելը։ Այս ամենը ծնվել է ոչ թե կրոնական քարոզներից, այլ հենց գոյատևելու անհրաժեշտությունից։ Երբ հայտնվեցին առաջի պետություններն ու ստրկատերերը, բարոյականությունը կտրուկ փոխվեց։ Ստրկատերերը հայտարարեցին, որ մարդկանց տիրապետելը բնական և ճիշտ է։ Հին բարոյականության մեջ նորմալ էր համարվում, որ ոմանք ծնվել են ազատության, իսկ մյուսները ստրկության համար։ Երբ այդ ժամանակի փիլիսոփաները դա արդարացնում են որպես բնական կարգ։ Միջնադարում կրոնը ստացնեց բարոյականության պահապանի դերը։ Եկեղեցին էր սահմանում, թե ինչն է լավը և ինչը չարը, և հաճախ դա համարվում էր իշխող դասակարգերի շահերի հետ։ Օրինակ ֆեոդալական տիրոջը ենթարկվելը համարվում էր Աստծո հաճելի, իսկ եկեղեցում կասկածելը մահացու մեղք։ Բարոյականությունը պարզապես չէր կարգավորվում կրոնով, այն իրականում դառնում էր իշխանությունը պահպանելու գործիք։ Նոր ժամանակներում, երբ բուրժուազիան ապստամբեց ֆեոդալների դեմ, նրանք առաջ քաշեցին իրենց սեփական բարոյական չափանիշները՝ ազգական ազատություն, օրենքի առջև հավասարություն, եղբայրություն։ Այս արժեքները այն ժամանակ թվում էին առաջադեմ, քանի որ հարվածում են ֆեոդալական հասարակության հիմքերին։ Սակայն հենց որ բուրժուազիան հաղթեց, բարոյականությունը կրկին շրջվեց իշխող դասակարգի օգտին։ Այժմ աստավոր սեփականության և շուկայում մրցակցության իրավունքը դարձավ սրբազան։ Մենք տեսնում ենք, բարոյականությունը միշտ արտացոլում է հասարակության շահերը, կամ ավելի ճիշտ, այն դասակարգի շահերը, որը գերիշխում է դրանում։ Այն աճում է ոչ թե հավերժական ճշմարտություններից, այլ մարդկանց իրական կյանքից և գոյության համար նրանց պայքարից։ Շատ կարևոր է հասկանալ, բոլորի համար բարոյականություն երբեք գոյություն չի ունեցել։ Յուրաքանչյուր դարաշրջանում իշխող դասը ձևավորել է իր սեփական բարոյականությունը և պարտադրել այն որպես միակ ճիշտ։ Իրականում դա իր սեփական ճշմարտությունն էր, որը նպաստում էր իշխանության և հարստության պահպանմանը։ Օրինակ քննադարը ստրկատերերի բարոյականությունը ասում էր. բնական և ճիշտ է, որ որոշ մարդիկ ազատ են, իսկ մյուսները սեփականություն։ Ստրուկներին սովորեցնում են, որ խոնարհությունն ու հնասատությունը իրենց պարտականություններն են։ Միջնադարում ֆեոդալների բարոյականությունը պնդում էր. գյուղացին պարտավոր էր հնազանդվել տվել տիրոջը, և եկեղեցին դա ամրապնդում էր կրոնական դոգմաներով։ Տիրոջը ծառայելուց հրաժարվելը համարվում էր ոչ միայն հանցագործություն, այլև մեղք։ Եկեղեցի բարոյականությունը վերածեց գործիքի։ Աստված իշխանություն տվեց թագավորին և ֆեոդալ տիրոջը, ուստի մեղք է նրանց դիմադրելը։ Երբ կապիտալիստները ապստամբեցին ֆեոդալների դեմ, նրանք առաջ քաշեցին ազատության, հավասարության և եղբայրության բարոյականությունը։ Սակայն հաղթանակից հետո նույն այդ կապիտալիստները սկսեցին պարտադրել բոլորովին այլ բարոյականություն, մասնավոր սեփականության սրբազան իրավունքը,
անհատական շահույթի պաշտամունքը, մրցակցությունը որպես գլխավոր օրենք։ Աշխատավոր դասակարգի համար այս բարակարությունը նշանակում է մեկ այլ բան՝ ենթակայություն եւ շահագործում։ Աշխատավորները իրենց հերթին միշտ զարգացրել են իրենց սեփական բարակարությունը, փոխօգնություն, համերաշխություն, արդարություն։ Ի վերջո շահագործման դեմ պայքար կարելի է գոյատևել միայն միասին։ Այսպիսով բարակարությունը միշտ ունի դասակարգային բնույթ։ Իշխող դասակարգերը կրոնի օրենքների, փիլիսոփայության եւ կրթության միջոցով ամրապնդում են իրենց բարակարությունը որպես հավերժական ճշմարտություն։ Բայց իրականում սա միայն զենք է նրանց ձեռքում։ Իսկ ճնշվածների բարակարությունը ազատության եւ արդարության, այլ հասարակության ցկտումն է, որտեղ մարդը չի լինի շահույթի միջոց, այլ նպատակ։ Մենք արդեն տեսել ենք, որ բարակարությունը տարբեր տարբեր է, սակայն առաջանում է գլխավոր հարցը. ինչու է դա դատապես փոխվում։ Հասնալն է, որ բարակարությունը սառեցված բան չի, այլ մարդկանց կյանքի իրական պայմանների արտացոլում։ Հենց որ արտադրական եղանակը փոխվում է, ի հայտ է գալիս նոր հարաբերություններ, նոր տեխնոլոգիաներ, նոր դասակարգեր, փոխվում է նաև բարակարությունը։ Օրինակ, մարդիկ սովորեցին մշակել հողը եւ հայտնվեցին առաջի բնակավայրերը, քոչվորների բարձունակ բարակարությունը անհետացավ։ Փոխադարձության եւ ավարը բաժանվելու հետ կապված նորմերի փոխարեն հայտնվեցին նորերը, կապված հողի ժառանգության առաջնորդին հնասանդվելու հետ։ Նույնը տեղի ունեցավ հետագայում այևտրի զարգացումը, քաղաքների, աճեգործանների, ֆաբրիկաների հայտ գալը ծնեց նոր աճեգներ եւ նոր գաղափարներ, այն մասին, թե ինչն է ճիշտ եւ արդար։ Բարոյականության փոփոխությունը միշտ կապված է պայքարի հետ։ Երբ մեկ դասակարգը ոտքի է կանգնում մյուսի դեմ, այն առաջի քաշում իր նորմերը։ Եթե այն հաղթում է, նրա բարոյականությունը դառնում է գերիշխող։ Եթե այն պարտվում է, այն մնում է ընդդիմության մեջ, բայց կարող է վերադառնալ ապագայում։ Մեկ այլ կարևոր կետ է գիտելիքների զարգացումը։ Գիտության մեջ մեկտեղ փլուզվում են կրոնական դոգմաները եւ դրանց հետ մեկտեղ որոշ հին բարոյական նորմեր։ Երբ մարդիկ իմացան, որ երկիրը պատտվում է արիգակի շուրջը եւ որ հիվանդությունները բացատրվում են մանրէներով, այլ ոչ թե չար ոգիներով, բարոյականությունը նույնպես փոխվեց։ Այն աստիճանաբար սկսեց ազատվել միջնադարյան վախերից եւ եկեղեցական արգելքներից։ Այսինքն բարոյականությունը դոգմա չէ, այն փոխվում է, քանի որ կյանքն ինքը փոխվում է, արտադրությունը զարգանում է, հասարակությունը փոխվում է, կա դասակարգային պայքար, գիտելիքը աճում է եւ այլն։ Եվ այս իմաստով այսօրվա բարոյականությունը վերջնակալը չէ, այլ պարզապես հաջորդ քայլը։ Մենք հասկացել ենք, որ բարոյականությունը միշտ կապված է հասարակության կառուցվածքի եւ դառնում իշխողների շահերի հետ։ Սակայն հարց է առաջանում. ինչ կլինի բարոյականության հետ, եթե մի օր վերանան դասակարգերը, շահագործումը եւ ճնշումը։ Պատկերացնենք մի հասարակություն, որտեղ այլևս չկա հարուստների եւ աղքատների բաժանում, որտեղ ոչ ոք շահույթ չի ստանում ուրիշի աշխատանքից։ Նման հասարակությունում բարոյականություն այլևս չի լինի մեկ դասակարգի զենքը մյուսի դեմ։ Այն կդադարի ծառայել որպես շահագործման եւ ճնշման արդարացում։ Ինչ նորմեր կարող են հիմք հանդիսանալ նման բարոյականության համար։ Նախ եւ առաջ համերաշխությունը, փոխադարձ հարգանքը, համագործակցությունը, ոչ թե որովհետեւ դրանք կսահմանվեն օրենքով կամ կրոնով, այլ որովհետեւ մարդկանց կյանքը ինքը կկառուցվի համատեղ աշխատանքի հավասար հարաբերությունների վրա։ Այստեղ, որտեղ չկա արտադրական միջոցների իմաստավոր սեփականություն, անհետանում է ագահության եւ մրցակցության պաշտամունքը։ Առաջ է գալիս ուրիշների եւ ապագայի նկատմամբ փոխհատարությունը, հացնական զարգացումը, կարողությունները բացահայտելու հնարավորությունները, առանց փողոցով կամ աղքատության մեջ հայտնվելու վախի։ Իհարկե, սա չի նշանակում, որ նման բարոյականությունը կլինի հավերժական կամ սառեցված։ Ինչպես նախկինում, այն կփոխվի հասարակության, գիտության, տեխնոլոգիայի եւ մշակույթի զարգացմանը զուգընթաց։ Սակայն մեկ այլ բան հաստատ է. առանց շահագործման եւ կրոնական դոգմայի մարդիկ այլևս կարիք չեն ունենա արդարացնել անարդարությունը որպես բնակակարգ կամ աստծո կամք։ Նման ապագան ցույց կտա, որ բարոյականությունը կարող է լինել ոչ թե ճշմարտագործիկ, այլ մարդկանց միջև իրական ազատության եւ համագործակցության արտահայտություն։ Այսպիսով ինչ տեսանք։ Բարոյականությունը երբեք հավերժական չի եղել։ Այն չի ընկնում երկրից կամ չի գալիս աստվածներից։ Այն ծնվում է հասարակության մեջ, արտացոլում է դրա կառուցվածքը եւ ծառայում է նրանց, ովքեր այն կառավարում են։ Տախտադրյան ժամանակներում բարոյականությունը հիմնված էր կոլեկտիվիզմի եւ գոյատևման համար համատեղ պայքարի վրա։ Ստրկական հասարակությունում այն արդարացնում է ստրկությունը։ Ֆեոդալական ժամանակներում այն որոշում էր եկեղեցու կողմից մարդկանց մեջ սերմանելով հնասատություն եւ մեղքի վախ։ Կապիտալիստները սրբացնում էին մասնավոր սեփականությունը եւ մրցակցությունը։ Բոլոր դարաշրջաններում ճշմարտները զարգացրել են իրենց սեփական բարոյականությունը, համերաշխության եւ արդարության բարոյականությունը։
Այն հակադրվում էր գերիշխողի բարոյականությանը, հենց այս պայքարում էին ծնվում նոր աշիքներ։ Այսօրվա բարոյականությունը նույնպես վերջնական չէ։ Այն փոխվում է հասարակության, գիտության, տեխնոլոգիայի զարգացմանը զուգընթաց։ Եվ եթե ապագայում կա դասակարգից եւ շահագործումից զերծ հասարակություն, բարոյականությունը կդադարի լինել զենք ուրիշների ձեռքում եւ կդառնա մարկած իրական ազատության եւ համագործակցության արտահայտություն։ Պարզվում է, որ բարոյականությունը հասկանալու համար անհրաժեշտ չէ այն փոտրել կողմնակա գրքերում կամ հավերժական ճշմարտություններում։ Բավական է նայել, թե ինչպես է մարդիկ ապրում, ինչպես են աշխատում, պայքարում եւ փոխում հասարակությունը։ Ահա թե որտեղ է ծնվում բարոյականության իրական հիմքը։ Հավանեցիք տեսանյութը, ուրեմն կիսվեք այն ձեր ընկերում։ Մինչ հանդիպում։